բացահայտվելը պատվիրատուների մասով, որը բացահայտվել։ Ինչու՞ չի բացահայտվել։ Ստանալները բռնված են։ Պատվիրատունները պարոն Սահակյան։ Պատվիրատունները բացահայտվում այդքան հեշտ չի բացահայտվել։ Եվ աշխարհում շատ գործեր կան, որ մինչև հիմա էլ բացահայտված չի, բայց ես կարծում եմ, եթե իրոք դրսից միջամտություն է եղել, ինչ-որ ժամանակ նաև բացահայտում է կլինի։ Պարոն Սահակյան, իշխանությունները կամ չունեն դա անել, 17 տարի քիչ ժամանակ չէ։ Այդու եթե մի քիչ մեծանաս և հայարժեք ունենաս, կամքի մասին չես խոսել, ամբողջ հայազգը մեկ կամք ունի, չկա իշխանություն, ընդդիմություն, լրագրող, բոլորը նույն կամքով են, մանավանդ նման պիտի հարցեր։ Պարոն Սահակյան, հուլիսյան դեպքերը արդյոք չապացուցեցին այն, որ հոկտեմբերի 27-ի դեպքերի կրկնության ռիսկերը մեծ են, և ինչ է անում իշխանություններն այդ առումով։ Այս տարի հուլիսին տեղի ունեցած դեպքերը սասնածրերի հետ կապված։ Սասնածրեր խմբի, զինված խմբի հետ։ Սասնածրերը խմբ է, որը հիմա հիտաքննության մեջ է, քննարկում են։ Եվ ձեզ ասեմ հետևյալը, որ շատ լավ կլինի, որ տղաները ազատ արձակեն, բայց հետևյալ նաև կարծիքը գոյությունը երբ հիմնավոր է, որ երբեք ու երբեք չի կարելի զինված տեսքով հարձակում գործել ու հիմնական պետության դեմ։ Այսքան կարծում եք, որ պետք է ազատ արձակվեն սասնածրերի խմբի անդամները։ Եթե ներադրանքներ չունենան, ազատ կարձակվեն։ Բայց մենք այն, որ